Ադրբեջանի պաշտպանության նախարարության հերթական հապատեղեկատվությունը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զինատեսակներից գրակ չեն բացել սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ Հայաստանի պաշտպանության նախարարություն։ Վրաստանում սուկ է հայտարարվել հիշատակ Գուդաուրիում ուղաթիրի կործանման 8 զոհերի։ Սկում ենք Գուդաուրիում ուղաթիրի վթարի հետևանքով մարդկային կյանքերի կորուստը Վրաստանում Հայաստանի դեսպանություն։ Բայդենը կարաչադրվի 2024 թվականի Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններում չնայած ցածր վարկանիշին։ Բարենային իրավիճակը բարդանում է ամերիկյան պատժամիջոցների պատճառով Լավրովը Բլինքենին։ Մոսկվան մասամբ կամ ամբողջությամբ դադարեցրել է Եվրամիության 12 երկրի գազամատակարարումը Ֆոնդեր Լայեն։ Գազպրոմը դադարեցրել է գազի մատակարարումը Լատվիա։ Մոլդովան ցանկանում է Ռումինիայի հետ գազի մատակարարման երկարաժամկետ պայմանագիր կնքել Սանդու։ Կանադայի արտգործնախարարն այցելել է Մոնրեալի Արարատ հայկական ճամբար։ Հայաստանի հումանիտար առաքելության խումբը Հալեպի բուժհաստատություններին է փոխանցել 3.5 տոննա բժշկական պարագաներ։